Վիճակը գրություն ես կներկայացնեմ, ցանկանում եմ ներկայացնել 2010-ից 2019 թվականների ժամկետային զինծառայողների թիվը եւ այո, կարելի ներկայացնել։ Ուրեմն 2000-ը վերաբերվում է ժամկետային զինծառայողների թվ, այսինքն 2010 թվականին քանի ժամկետային զինծառայող ենք ունեցել բանակում ծառայող։ 2010 թվականին ունեցել ենք ավելի քան 44000 ժամկետային զինծառայող եւ 10 տարվա 9 տարվա ընթացքում այդ թիվը պակասել է 44%։ Այսինքն 44000-ից դարել է 24000։ Դե նվազման բանը տեսնում եք, գողը տեսնում եք, որ այդ թիվը նվազել է, ինչու եմ սա ասում, պատասխանելով այն հարցին, որ այս օրենքը կխթանի, որպեսզի ավելի քիչ մարդիկ գնան ծառայության կամ խուսափեն ծառայությունից, նշեմ նաև, որ վերջին 10 տարիների ընթացքում բանակում ծառայողների թիվը գնալով նվազել է։ Ճիշտ է, սա նաև ունի դեմոգրաֆիական խնդիր, նվազել են նաև Հայաստանի Հանրապետությունում ծնված կենդանի տղաների թիվը, այդ վիճակագրությունը ինքս կարող եմ ցույց տալ, որպեսզի նաև այս առումը վերևա, թե ինչու է նվազել ժամկետային զինծառայողների թիվը, ուրեմն 1992 թվականին ծնվել է 36000 տղա, իսկ 2001 թվականին ծնվել է 17000 տղա, այսինքն 10 տարվա ընթացքում 52%-ով ավելի քիչ տղաերեխա է ծնվել Հայաստանի Հանրապետությունում։ Ինչու եմ այս թվերը ներկայացնում, ցույց տալու համար, որ իրոք մենք ունենք խնդիր, սրա մասին ես բարձրաձայնել եմ միջև պատերազմը, նաև մեր հանձնաժողովում, մյուս խմբակցությունների հետ այն ժամանակային ժողովում աշխատող Լուսավոր Հայաստան և Բարգավաճ Հայաստան կուսակցությունների ներկայացրել եմ իմ վերլուծությունները և ասել եմ, որ մենք ունենք լուրջ խնդիր, մեր թվակազմը պակասում է, մեր տղաների թիվը պակասում է, ժամկետային զինծառայողների թիվը նույնպես պակասում է։ Նաև այլ խնդիրներ կան, բացի ինչու է թվականակը պակասել, նաև առաջնգներով ուզում եմ ասեմ, որ 2001 թվականին ծնվել է 17000 տղա, իսկ 2022 թվականին ծնվել է 19000, այսինքն այդ դինամիկան պակասելու չի շարունակվել եւ այս պայդրությամբ, անցած տարվա դրությամբ 2000-ով ավելի շատ տղա է ծնվել, քան 2001 թվականին, այսինքն այդ աղետալի վիճակը չի շարունակվում եւ անկման տեմպը ընկել է, անգամ ունենք աճի միտում, այսինքն ծնված տղաների թիվը շատանում է եւ եթե կառավարությունը լավ աշխատի եւ նաեւ մեր քաղաքացիները չեն երկիրը ունենա շատ երեխաներ, հնարավոր կլինի 10 տարվա ընթացքում վերականգնել եւ ելի ունենալ տարեկան 36000 ծնված տղաներ, ինչը նաեւ կբերի զինված ուժերի մարտունակության բարձրացման։ Սիվիկեն Դավիթ Լևոնյան, պարոն Սարգսյան, ինչպես է որոշվել այդ գումարի չափը 15 միլիոն, երբ որ մենք նայում ենք հատկապես 1 ամիս ժամկետով ծառայելու դեպքում դառնում միանգամից 10 միլիոն դրամ, ինչու է միանգամից 5 միլիոնով իջնում մեկ ամիս դեպքում, ու այդ դեպքում ինչ է գրվելու այդ ծրագրից օգտվելու զինվորների զինվորական գրքում։ Շնորհակալ եմ կարևոր հարցի համար, նշեմ, որ 10 միլիոնը դա մոտավորապես այն գումարն է, որը կստանա պայմանագրային զինծառայողը 2 տեղ բանակում ծառայելու դեպքում, ատեստավորում անցնելու դեպքում, այսինքն բարձր աշխատավարձ ծախսվելու դեպքում կստանա մոտ 10 միլիոն դրամ, այսինքն սա այն գումարն է, որի հնարավորություն ունի պետությունը ունենալ պլյուս 1 պայմանագրային զինծառայող բարձր աշխատավարձով, ավելի քան 400000 դրամ աշխատավարձով, ցանկանում նաև նշել, որ բարեփոխումների շարունակներում դուք գիտեք, որ մենք ընդունել ենք ատեստավորման օրենքը, որ մեր պայմանագրային զինծառայողները բոլորը կարող են անցնել ատեստավորում եւ ստանալ բարձր աշխատավարձ։ Այս կարգավորումներով ամենա շարքային կազմի պայմանագրային զինծառայողը ստանում է ավելի քան 400000 դրամ աշխատավարձ, ինչը մեծ խթան է եւ ցանկով կարող է լրացնել պայմանագրային զինծառայողների բացը։ Իսկ ինչու է 1 ամսվա համար սահմանված ըստ նախագծի 5-10 միլիոն դրամ եւ չծառայելու համար 15 միլիոն դրամ, դուք ճիշտ նշեցիք, այդ 1 ամսվա դիմաց 5 միլիոն դրամ ավելի է նախատեսվում, սա նրա համար է, որ քիչ խթանի եւ քաղաքացիների գոնե 1 ամսով գան ծառայության, որովհետեւ
սովորեն բանակում ծառայելու անուններին, կարողանան զենք տիրապետել, հաշվեն որևէ զորամասում, դրանց կցագրվի զենք եւ զորահավաքների դեպքում նրանք թե որ զորամաս պետք է գնան եւ ինչպես պետք է անցնեն ծառայության։ Ես նայել եմ նաեւ օտար երկրափորձը, նման փորձը մի շարք այլ երկրներում, օրինակ Թուրքիայում կա նման փորձ, 25 տարի լրացած քաղաքացիները կարողանում են վճարել Հայաստանի գումարով մոտ 1.300.000 դրամ եւ ծառայել 21 օր, նա խոսքը նաեւ ինչպես բավականին ցածր է գումարը։ Եվ նման փորձ կա Ղազախստանում, քաղաքացիները 24 տարին լրացնալուց հետո կարող են վճարել մեր գումարով մոտ 340.000 դրամ եւ ծառայել 35 օր։ Այսինքն կարճ ծառայության փորձ միջազգային կա եւ մեր գլխավոր շտաբը եւ մեր պաշտպանության նախարարությունը կարող է կազմել սերմ գրաֆիկ եւ այդ կարճ ժամանակահատվածում այս մեր զինծառայողներին տալ գիտելիքներ, որից հետո նրանք կգտան երթում եւ կհաշվառվեն պայաստազորում։ Նաեւ կստանան զինգրկույկ բանակում ծառայելու նշումով։ Եթե դա 1.2 ստանան, իսկ եթե դա 6 ստանան, նրանք նույնպես կհաշվառվեն բանակում, բայց կնշվի, որ նրանք չեն ծառայել զինված ուժերը։ Դա կառավարությունը պետք է ասի, այս պայմանությամբ օրենքով դա կարգավորված չէ կառավարության դիրքորոշումը, այսինքն նորմատիվ իրավական ակտերով կարգավորվող հարցեր դուկրիս, ինչը քննարկման առարկա է։ Ես նշեցի, որ Թուրքիայում եւ Ղազախստանում կա նման փորձ, ես միայն Թուրքիա եւ Ղազախստանի փորձը ուսումնասիրել, կարգավորում կա նաեւ Վրաստանում ընդհանրապես չծառայելու, Վրաստանի քաղաքացիները կարող են վճարել մոտ 3.300.000 դրամ եւ չծառայել բանակում, նշեմ, որ Վրաստանում ծառայության ժամկետը 12 ամիս է։ Մի շարք երկրների փորձ եմ ուսումնասիրել եւ նաեւ միջազգային փորձի շրջանակներում ցանկանում եմ նշել, որ մի շարք երկրներում զինապարտության տարիքը ավելի բարձր է, քան Հայաստանի Հանրապետությունում։ Ես նշեցի, որ Հայաստանի Հանրապետությունում զինապարտության տարիքը միջև 27 տարին է, ինչը ըստ իս ցածր է եւ առաջիկայում ես կսկսեմ քննարկումների շարք, որպես Հայաստանի Հանրապետությունը նույնպես զինապարտության տարիքը բարձրացվի։ Այսինքն օրինակ մեր հարևան Ադրբեջանում զինապարտության տարիքը 19-ից 40 տարեկանն է, հարևան Թուրքիայում 20-ից 41-ը, Հունաստանում 19-ից 45-ը, Սիդիայում 18-ից 42-ը։